Բարև ձեզ, ես ձեզ այսօր կպատմեմ 7 աստղերը հեքիաթը։ Շան մոդելը պատրաստելու համար վերցնում ենք երկու քառակուսի թղթ։ Ժամանակով մի երկրում երազ եղավ եւ գետերը ցամաքեցին։ Մի նույնիսկ ջրհորում ջուր չմնաց։ Ծառ ու ծաղիկ չորացան։ Հարյուրավոր կենդանիներ սատկեցին։ Այդ երկրի մայրաքաղաքում մի ջահել աղջիկ էր ապրում, անուն Աշա։ Նրա մայրը հանկարծակի հիվանդացավ եւ շարունակ ջուր էր ուզում։ Աշան գնաց ջուր ճարելու։ Երկար փնտրեց աղջիկը, բայց ոչ մի կաթիլ ջուր չգտավ, եւ հուսահատ ու տխուր որոշեց տուն վերադառնալ։ Երկար քայլելուց հոգնեց, նստեց քարին հանգստանալու։ Եվ ինքն էլ չիմացավ, թե ինչպես խորը քուն մտավ։ Երբ ազնացավ, շատ զարմացավ, ուղքին տեսնելով մի կուժ մեջ էր լիքը սառը ջուր։ Նա վեր թռավ եւ ուրախությունից սկսեց պարել։ Ապա փորձեց մի կում խմել, բայց հիշեց մորը եւ երկու ձեռքով կուզն ամուր գրկեց եւ վազեց տուն։ Վազելիս չնկատեց ճանապարհի մեջտեղը պարկած շանը եւ դրորեց պոչը։ Շունը ցավից կաղկանձեց, բայց աղջկա ձեռքին տեսնելով ջրով լի ուժը, մոռացավ ցավը եւ մի քիչ ջուր խնդրեց։ Աշան գողի ընկավ, որ շունը ջուր շատ ծարավ է եւ մի կում ջուր տվեց նրան։ Կուժը տեղն ու տեղը արծադարձավ, Աշան շատ ուրախացավ եւ վազեց դեպի տուն։ Նա մոտեցավ մոր մաճակալին եւ նրան մեկնեց ջրով լի կուժը, բայց մայրը հրաժարվեց առաջինը խմել։ «Աղջիկս», ասաց նա Աշային, «սկզբում դու խմիր, գիտեմ, որ շատ ծարավ ես»։ Ասելուն պես կուժը ոսկի դարձավ։ Աշան երբ ուզում էր մի կում խմել, դրան ետևից լսվեց մուրացկանի ձայնը։ Աղջիկը հասկացավ, որ մուրացկանը ջուր է խնդրում, ապա մոտեցավ դրանը, բացեց դուռը եւ նրան մեկնեց կուժը։ Անմիջապես կշի մեջ հայտնվեցին 7 ադամանդներ եւ աղբյուրի պես սառը ջուրը սկսեց հորդալ։ Երջանիկ մուրացկանը խմեց, մինչև կշտացավ։ Իսկ 7 անամաններ, որ փայլփլում էին կղզի մեջ, բարձրացան երկինք ու դարձան 7 աստղեր։ Փա՜։